Ist egal, wenn du dich schon da mit. Nervs und Dick. Այս տարի փորձում ենք շրայլենք, գնենք ամենաարժեքավորը բաները, բայց մոտավոր 150-200 հազար, եթե մանրամասն կարողանանք գնել։ Մի երեխա դպրոցական ունեմ, երրորդ դասարան է տեղափոխվում, փոխադրվում։ Տրենական պիտութներ, հագուստ, ամբողջ ամեն ինչ։ Իհարկե բերե, որովհետև ամեն ինչ հիմա թանկ է, համեմատաբար համեմատաղց աշխատավարձի։ Մենք առել ենք 100-ից անցած, հիմա չեմ կարա ասեմ, ով ինչպես կարող է առնել։ 100-ից կանցնի, եթե նորմալ բան առնեք։ Ամեն ինչ նոր պետք է, կոշիկ, շալվար, սառոչկա, ճիշտ ասած նոր եմ մտել, լվոր տեղյակ չեմ։ Ամեն տարի ինչքան եք ծախսում։ Ամոտավոր ամեն երեխայի վրա մի 50,000 ծախսվում է, հազիվ հասցնում ենք, այն որ ասում են։ Երկու երեխա ունեմ, մի տղա, մի աղջիկ, մոտ 80,000 նախատեսել եմ երկուսի համար, եթե այդքանով էլ վերջացնենք, շատ լավ կլինի։ Այս պահին գնել եմ կոշիկ, շալվար, սառոչկա և արդեն հլը շատ բան ունեմ գնելու, մոտ 60-ից ավել ծախսել եմ։ Արդեն երկրորդ դասարան է, շատ տենց գնումներ չենք անում, մի հատ նորացնում ենք ուղղակի, շատ անստում ենք։ Մի 50,000 գցի ամեն երեխուն, շատ վատա, շատ, մարդի գալիս են, գումար չունեն, որ առնեն, քո խղճի վրա էլ ազդում, չգիտես ինչ անես, ոչ կարում ես իջնես, լրիվ, ավելի վատա, նույնն է, 5,000-ով եմ նա, շապիկ յուպկա 5,000-ով, 6,000, 5-ից 6,000։ Տղաների համար տեսա։ Տղաներ էլ 6,000 շալվարը, 5 վերնաշապիկը, նույն գներն է, գներ մեջ տարբերություն չկա, հենց երկրում մարդ չկա, դրա համար չեն գալիս։ Շատ վատ, առևտուր չկա, գալիս ենք, մենակ նստում, թողում, գնում, այ ընդհանուր վիճակը է դա բալես, 63 տարեկան եմ, փոխանակ թոշակս ստանամուտ եմ, քաշեմ գալի հիվանդ։